ցուցահատական որևէ ազդակ ինձ հետ Արցախի չեմ բերել, բերել եմ ճիշտ հակառակը, Արցախցու կամքը պայքարելու, Արցախցու կամքը իր հողը պահելու։ Եթե դրանց մակարդակը տեսեք, էլի մեր հարևանների կամ մեր թշնամիների մակարդակը 95 տարեկան ձեր կնոջը ադրբեջանցի զինվորը այսպես նշան է անում, յանի վիզիտկա կտրեմ, եւ ես ինքն էլ ասա, ես եմ իրան 3 մատի կոմբինացիա ցույց տվեցի, ապշած հեռացավ ադրբեջանցին։ Հայաստանում խոսում ես այն մասին, որ պետք է ասենք զարգացնել հայ-ռուսական մշակութային հարաբերات հարցակում են, ինձ վրա հաճի հարցակում եղավ, ես ընդդուրում ճանապարհին էի, կապ չունի։ Մենք մտել ենք ու մեր դրոշի վրա գրված է Գարեգին Նժդե։ Մենք մտնում ենք ու մեր դրոշի վրա գրված է Հովհաննես Թումանյան։ Մենք գնում ենք յուղեր ու մեր դրոշին գրված է Սիամանթո։ Սա է մեր քարոզը, որը մենք անում ենք։ Եթե չլինի մշակութային բանակ, կրվող բանակն էլ չի զորանա, չի հզորանա։ Ահա թե ինչու ես կարծում եմ, որ մեր մշակույթի գործիչները պիտի միասնական կարողանան կերտել նաև մշակութային բանակ։ Բարձրաց Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Համահայկական Գրողների Միության նախագահ, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման մշակութային հաստախմբի նախագահ Աբգարափինյանի ճակատում պարոն Աբգարափինյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Աբգարափինյան, այն ծանր օրերին, երբ բոլորը գուժում էին, որ հիմա Բերձորն ու աղավնոն պետք է հանձնվի, դուք շտապեցիք Արցախ եւ ընդ որում ոչ թե հրաժեշտ տալու, այլ լրջագույն մշակութային ծրագրերով, ինչ տպավորություններով եք վերադարձել Արցախից։ Շնորհակալ եմ, որ ճիշտ մեկնաբանեցիք մեր այցելությունը, դուք այլ առիթով էլ խոսել եք այդ մասին։ Իսկապես այսօր Հայաստանում խոսողները շատացել են, եւ դա մեր գլխավոր խնդիրն է հայ քաղաքական կյանքի, հայ հասարակական կյանքի։ Ես այդ բարձիկին չեմ միկրոֆոնով ու խոսքով Հայաստան չես փրկի, պետք է գործ անել։ Եվ այդ պատճառով էլ Համահայկական Գրողների Միությունը հրավեր է ստացել մեկնելու Արցախ, որտեղ մեր կարիքը իրենք ունեին, մենք գրեթե ամեն ամիս լինում ենք Ղարաբաղում, եւ քանի որ ես մշակույթի հանձնախմբի ղեկավարն եմ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման, ապա բնականաբար այդ գաղափարները ես պետք է արձարծեի, քննարկեի արցախցի իմ գործընկերների հետ։ Այցելությունը, ասեմ, բացառիկ տպավորիչ էր։ Գնացել էինք հզորացնելու համար արցախցի մեր բարեկամներին, մենք ինքներս ուժեղացած վերադարձանք, շատ ավելին ստացանք, քան կարող էինք ենթադրել անգամ։ Օրեր են անցել, բայց իմ հոգեբանության մեջ, իմ աշխարհի մեջ Արցախը հնչում է, զնգում է, խոսում է, ու ես զգում եմ, որ դա մի լիսկ է ամբողջ կյանքի համար։ Այնպես որ շատ տպավորված եմ այս այցելությունից, ցուցահատական որևէ ազդակ ինձ հետ Արցախից չեմ բերել, բերել եմ ճիշտ հակառակը, Արցախցու կամքը պայքարելու, Արցախցու կամքը իր հողը պահելու։ Պարոն Աբգարափինյան, ես տեսնում եմ, որ դուք Արցախից վերադարձել եք նաև Արցախի ջրով եւ համարանիշով, մի փոքր կբացեք փակագծերը։ Սուրբ ջուր եմ խմում, այս շիշը դրա վկայությունն է, մրավի ջուր, դա սրբազան միրոն է, որ ամեն հայ պիտի օծվի դրանով, իսկ արցախցիներն էլ, քանի որ պահանջեցին, որ ամեն ամիս գրողների միությունը եւ մեր շարժումը դինեն Արցախում, նվիրել են ինձ իմ մեքենայի համար Արցախի պետհամարանիշ, իրենք այդպես էլ կոչում են Արցախի պետհամարանիշ, այս համարով պիտի ես գնամ Արցախ, եւ բացի դրանից նաեւ պիտի ասեմ, որ այս ամեն ինչը պիտի ծառայի մեկ բանի, մենք գործենք միասնաբար, չլինի հատվածականություն, իրար հետ քննարկելով մեր գործը կատարենք, մեր աշխատանքը կատարենք, որովհետև այնինչ որ այսօր կատարվում է Արցախում, դա որոշում է Հայաստանի ապագան։ Պարոն Աբգարափինյան, հերթով անդրադառնանք, հա, առաջին կանգառը աղավնոյում էր, կարծես թե ինչ տեղի ունեցավ այնտեղ, ինչ տեսակ եւ նաեւ մշակութային կենտրոն եք բացել ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանրության շարժում, այնտեղ ունի այլևս մշակութային կենտրոն, ինչ այն իրենից ենթադրում։ Միանգամից ասեմ, որ աղավնոն ունի լեգենդար ղեկավար, դա Անդրանիկ Չավուշյանն է, որը բացառիկ միազնավորություն է, մեզ դիմավորեցին սրտաբաց, գրկաբաց, շատ-շատ գեղեցիկ էր տրամադրվածությունը,
մեր բանաստեղծուհիներից մեկի Սուսանա Ղազարյանցյան օրն էր եւ աղավնոն նշեց այդ տոնը։ Մինչեւ ուշ գիշեր աղավնոյում գոռում էին, բանաստեղծություններ էին արտասանում, հարևանները արթնացել էին, մեզ էին հետևում, արդեն մտնել էր, քնելու ժամն էր, բայց աղավնոն ցնծում էր պոեզիայով, բանաստեղծությամբ, ուրախությամբ, այդ աղմուկը, որ նաեւ գիտակցաբար էինք մենք անում այնտեղ, ոնց որ լիներ խոսք ուղված արարչին, որ հայ ժողովուրդը զորավոր է, հայ ժողովուրդը դիմակայել դժվարություններին, այսինքն չէին գնացել տխրելու, չէին գնացել ցավակցելու, գնացել էինք հասատելու, ապրելու հայոց կամքը։ Շատ տպավորված եմ ամեն ինչից, ասենք մտանք գյուղապետի տուն, համայնքի ղեկավարի տուն, ոչինչով չի տարբերվում մյուս վրաճիշտների տնից, նույնիսկ կարող եմ ասել, կան ավելի լավ կառուցված, ավելի լավ կահավորված տներ, պարզ հասարակ մի ընտանիք, որի ղեկավարը հերոս է, մենք պիտի մեր ժամանակակիցներին գնահատել կարողանանք։ Մի օրինակ բերեմ, որ Անդրանիկ Չավուշյանի էությունը, նրա մասին շատերը գիտեն, շատ է գրվել, հենց իրավունք թերթը շատ լավ հարցազրույցներ հրապարակեց Անդրանիկ Չավուշյանի մասին, տաքսի եմ պատվիրել, որ պիտի գնանք Ավնոյից Ստեփանակերտ, եւ մեկ էլ հանկարծ բանալին հանում է Անդրանիկը, ասում է, ինչու ես տաքսի պատվել, առ իմ ավտոյով գնա Ստեփանակերտ։ Դեք սա շատ բանի մասին է խոսում, մարդկայդորեն արդեն հասկանում ես, թե ում հետ գործ ունես, ու հետո ես հասկացա մի շատ պարզ ճշմարտություն, որը գլխավոր իմ տվյալն է, որով ես եկել եմ, իմ գաղափարը։ Գիտեք, Արցախի Հանրապետությունը կայացած պետություն է, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, հետո Բերձորում, հետո Ստեփանակերտում մենք այդ ամենի մեջ պիտի համոզվենք, իսկ աղավնոն, աղավնո գետի ափին, աղավնո գետի ջուրն եմ խվել, լվացրել եմ այդ ջրով, տները կառուցված միանման, տիպիկ եվրոպական դրախտ։ Ես դիմում եմ իմ բոլոր հայրենակիցներին, իմ բարեկամներին, հարազատներին, պարտադիր է աղավնո գնալը, այնտեղ դուք կտեսնեք շատ լավ մարդկանց եւ թուրքահայեր կան, որ բնակվում են աղավնոյում, եւ այն ինչ որ ապագայի ջուղ, ինչպես եք պատկերացնում, աղավնոն հենց ապագայի ջուղն է, ամեն ինչ բարեկարգ, ամեն ինչ լավ, մարդիկ բարեհամբույր, նոր էի վերադարձել, նամակների շարքը սկսվել, երբ եք գալու, կեցցե մեր աղավնոն։ Պարոն Ափինյան, այստեղից տրամադրվածությունը եւ ազդակները բոլորովին այլ է, հա, մարդկանց մոտ կարծիք կա, որ աղավնոյում իրականում ճամբրուկային տրամադրություններ են։ Ինչ կասեք այս մասին, կա այնուամենայնիվ այդ անհանգստությունը, վախը, ինչու ոչ։ Անհանգստություն կա, վախ ոչ։ Անհանգստությունը ժողովրդից չի գալիս, ասեմ ինչից է գալիս անհանգստություն, եւ հենց երեկ մենք նամակ ուղարկեցինք Վիվասելեմ տեսին, իր աշտարակը արդեն կազմականտում է Վիվասելը, գիտեք, որ Վիվասելը ստալիս էր հնարավորություն, որ այդ հեռախոսակապից, այդ օպերատորի ծառայություններից օգտվողները ազատորեն միմյանց հետ կապեն Արցախից Երևան ու ամբողջ Հայաստան, այդ կապը Վիվասելը կարողացել էր ապահովել, և արժանիները այդ աշխատանքը շնորհակալական մեր վերաբերմունքին, բայց արդեն աշտարակը հանում են։ Հիմա դուք պատկերացրեք, դուք աղավնոյի բնակիչ եք և տեսնում եք այդ պրոցեսը, որը կատարվում է։ Այսինքն կա անհանգստացնող մոմենտ, բայց դա հայից չի գալիս, դա գալիս է պատկան մարմիններից, և ես հիմա հեռուստատեսչան, դիմում եմ Վիվասել MTS-ի ղեկավարությանը, երեք հենց պաշտոնական գրություն ուղարկել եմ համահայկական գրողների միության բարձրության կողմից, մեր խնդրանքն է պահել Վիվասելի աշտարակը հեռախոսակապի համար, որը շատ-շատ կարևոր է մեր փոխադարձ շփման համար, այլապես հուսահատության ալիք կարող է առաջանալ, եւ ես նորից եմ ուզում խնդրել, պահեք, քանի դեռ այլ կապ չի ստեղծված, որովհետեւ հիմա կոնկրետ մենք Արցախից Երևան կապում ենք ռոմինգով, որը հասկանալի է, որ անթույլատրելի մի հեռախոսակապ է նույն Հայաստանի բնակիչների միջև։ Այս իրավիճակում, հա, բավական անհանգստացնող սիրտ ունեին մարդիկ մշակութային, այսպես ասած, կենտրոն ունենալու, որը բացեցիք եւ ինչ ծրագրեր եք այնտեղ իրականացնել։ Այնքան լավ զրույց եք վարում, որ դուք ինձ ոչևորում եք։ Գիտեք, մշակութել կա մշակութել, հրաշքներ։ Եթե դու տանում ես այն մշակույթը, որ այսօր տարածված է Հայաստանում, ան գաղափար, ան միտ, ան բովանդակ, դատարկախոս, շատ են, ես մի գրականագետ եմ, որ 500 գրողի ասել եմ ոչ, ու ճիշտ եմ այլ, որ ասել եմ
Ոչ, այդպես է նաև գիտական ուսուցիչը, ակադեմիկոս Չելբաշյանը, որը անտաղանդ գրականագետներին ինքն էր ասում, ոչ վերջերս առավոտ թերթը այդ մասին շատ կարևոր մի հրապարակում արեց, պիտի հայությունը բարձրացնի լավագույն ինչ որ ունի, մենք տարել ենք մեր լավագույն գրականությունը, եւ դուք տեսնեիք հուզարատ արտահայտություններ դեմքերի, եւ դուք տեսնեիք արցունքներ աստղերից կաթող, դուք տեսնեք ոնց էին մեզ գրկում Աղավնոյում, Բերձորում, Ստեփանակերտում, ոնց էին մեզ սիրում, որովհետև մենք հայ երկ էինք տանում, եւ մեր երիտասարդ հեղինակներից մեկը Սուսան Նաղազյանը, ում գրականությունը շատ ոչեկան, պաթետիկ լավ տարր է գրում, այդպես էլ ինքը ասում, բուրը հուզում առաջացրեց, Սուսաննային գրկում էին Բերձորում, ասում են աղջիկ ջան, էլի կգաս, խոստացիր, որ էլի պիտի գաս, որովհետև իր բանաստեղծությունները հուզական թրթիրով են գրված, հայ մարդու հուզական թրթիրով, այսինքն մեր գրողների միությունը կոնկրետ հստակ ունի նշանակման չհետևել օտար գրականության ավանդույթներին, մենք մերը ունենք, մեր Շիրազը, մեր Հովհաննես Թումանյանը, մեր Պարուս Սևակը, մեր Սիամ Անտոն, մեր Նարեկացին, մեր Խաչատուր Աբովյանը, այն ակունքը, որից սնվում են մեր գրական շարժման ներկայացուցիչները, ժողովը դա ընդունում է, ուրիշ հեղինակներ են գնացել Արցախ, ցավոք սրտի անարձագանք, եւ բնականաբար ինչու ցավոք սրտի, բնականաբար անարձագանք, որովհետեւ այսօր ժողովը կարիք ունի գրականության, որը հոգեոր հաց է, այն պոեզիան, որը հնչեց Բերձորում, այն պոեզիան, որը դիշեր ժամը 2-ին 3-ին տնդում էր Աղավնոյում, եւ շները հաճում էին, բայց ոչ տագնապած, ամբողջ ջուղի շները հաճում էին, բայց տագնապ չկար այդ իրավիճակի մեջ, կար հայ ոգու վեր բարձրացումը, դա աղոթք էր, այդ է պատճառը, որ ճիշտ է ճանապարհը լավագույն մշակույթը տալ ժողովրդին։ Հաջորդ կանգառը Բերձորում է, մի փոքր նաև անդրադառնալ Բերձորի տրամադրությանը, ասեմ, որ Աղավնու մտահոգված չգնացին, Բերձոր մտահոգված գնացին, որովհետև Բերձորի փողոցներով շաբաթը 1-2 անգամ ադրբեջանցիները անցնում են, բայց Նարեկ Ալեքսանյանը, համայնքի ղեկավարը, շատ առույգ ու ուժիշ մեզ դիմավորեց, արդեն վարչակազմի շենքի մուտքի մոտ հավաքված էին աշխատակիցները, դա արդեն լավ նշան էր, ես մտահոգված ու մտավախություններով մտա Բերձոր, հետո եղավ հանդիպումը Բերձորի բնակիչների հետ, եւ դա անպատկերացնելի գեղեցիկ էր, անպատկերացնելի գեղեցիկ էր, եւ ուսի հասկանաք, թե ինչ վիճակում է ապրում մեր Բերձորը, միայն մի դեպք պատմեմ, ադրբեջանցի զինվորը մեքենայով անցնում է Բերձորի, ասում եմ, շաբաթը 1-2 անգամ շարացում է անցնում, իրենք իրավունք չունեն ինքնուրույն են գնալու, խաղապահների օգտությամբ են անցնում, եւ դրանց մակարդակը տեսեք, էլի մեր հարևանների կամ մեր թշնամիների մակարդակը, 95 տարեկան ձեր կնոջը ադրբեջանցի զինվորը այսպես նշան է, յանի վիզիտկա կտրեմ, եւ ես ինձ ասա, ես եմ իրան 3 մատի կոմբինացիա ցույց տվեցի, ապշած հեռացավ ադրբեջանցին, այսինքն ժողովրդը դիմակայում է, ինքն է տղամարդ, սիրում են Բերձորը, Բերձորը չքնաղ է, գեղեցիկ է, եւ շատ-շատ կարեւորում են կապը Ռուսաստանի հետ, Բերձորում հատկապես դա ընկալելի էր, որովհետեւ ասացի, որ Բերձորը հատուկ վտանգի տակ է այդ համայնքը, եւ այդ պատճառով էլ ժողովուրդը դիմանում է, ուզում է, որ իրենց չմոռանան, ուզում է, որ իրենց օգնենք, աջակցության կարիք եւ Աղավնոն եւ Բերձորը ունեն, հաստատապես ունեն, դա կլինի բարոյական աջակցություն, մշակութային աջակցություն, դա կլինի այլ կարգի օգնություն, այո, պետք է իրենց թիկունքին մենք կանգնենք։ Պարոն Ափինյան, այստեղ ևս մշակութային կենտրոն եք բացել, այո, կբացատրեք, թե ինչպես է այն շարունակելու աշխատել եւ ինչ ուղություններով, հա, ուրեմն շնորհակալ եմ հարցի համար, այո, և Աղավնոյում, և Բերձորում, և Ստեփանակերտում մենք բացեցինք մշակութային կենտրոններ, գիտեք, ես 30-ից ավելի տարիներ դասախոսում եմ արտասահմանյան գրականություն, իմ դիսերտացիան գրական կապերի ներվերաբերում, ես գրական կապերի մասնագետ եմ, և ես շատ լավ գիտեմ, թե ինչ է նշանակում գրական կապը, դա միջպետական հարաբերություն է, ինչու վերջին պատերազմում մեզ հաջողությունը չուղեկցեց, մենք ոչ մի դաշնակից չունենք մշակույթի ոլորտում, ոչ մի, ոչ ոք ահա թե ինչու մեր կողքը չկանգնեց, մեր ողբերգությունը
ոչ մեկին չէր հետարքում, որովհետև Հայաստանը դադարեցրել է իր մշակութային հարաբերությունները աշխարհի հետ։ Դուք մի նայեք այդ ձևական միջոցառումները, որ կատարվում են։ Խոսքը հոգևոր կապի մասին է։ Մենք այսօր ունենք մեր Վալերի Բրյուսովը, մենք այսօր ունենք մեր Սերգեյ Կարադեցկին, այդ նշանակ մենք ունենք այսօր մեր Էմիլ Բերհարնը, ունենք։ Պետությունը այս կապերը դադարեցրել է պարզապես։ Ահա սա է խնդիրը, եւ որպեսի Արցախը դուրս բերենք մշակութային այս մեկուսացումից, որ աղետ է, սա երբեք լավ բանի չի բերելու, մեր խորհուրդը որոշեց ահա այսօրությամբ աշխատել մշակութային կենտրոնները, որոնց գլխավոր նպատակը պետք է լինի մշակութային կապերի հաստատումը աշխարհի հետ, հատկապես հայ-ռուսական հարաբերություններ, որոնք պետք է սերտանան, ասեն, որ հիմա նախադրյալներ կան, տարիներ շարունակ 2015 թվականից Հայաստան համայնական գրողների միություն եւ Ռուսաստանի գրողների միություն եղբայր կառույցներ են, գործում ենք միասին, իրականացվել են փոխ այցելություններ, երկու ֆիլմ ենք նկարել մեր հարաբերությունների կապը կա։ Եվ ժողովուրդը, արցախցիները շատ են խնդրում մեզնից, որպեսզի այդ կապը գործնական ձևով դրսևորվի, այսինքն ռուս գրողներ գնան Աղավնո, ռուս գրողներ գնան Բերձոր, Ստեփանակերտ, օրինակ Ստեփանակերտի մշակութային կենտրոնը ստացավ Վալերի Բրյուսովի անունը, որ շատ հետաքրքիր վաստակ ունի Վալերի Բրյուսովը, կլինի նաև քաղաքական գործիչների այցելություններ, կապը պիտի սերտանա, եւ դա Արցախի խնդիրը կհանրահռչակի բոլորովին այլ լույսի ներքո կամրապնդի մեր դիրքերը։ Սա է մեր նպատակը, եւ ինչպես պետք է գործի, քանի որ կենտրոններ արդեն ստեղծված են, մեր հաջորդ այցելությունը արդեն պիտի լինի միջոցառումների ձևով, կոնկրետ միջոցառումներ պիտի իրականացնենք, եւ այդ միջոցառումներին, ասենք օրինակ Բերձորի, Աղավնոյի բնակիչների առաջարկով մասնակցեն նաեւ ռուսական կողմի ներկայացուցիչներ, որովհետեւ մի բան ասեմ, շատ լավ հարաբերություններ են հաստատել մեր հայրենակիցները ռուս խաղաղապահների հետ, գնալ գալուն են, օրինակ Աղավնոյի դպրոցում մի սենյակ կահավորված, որտեղ դուք տեսեք Դաստայևսկի, Լև Տոլստոյ, Ալեքսանդր Պուշկին նկարները պատին, այս սենյակը ռուս գրականության սենյակ է։ Ես հիացած եմ այն աշխատանքով, որ եղբայրները կատարում են, հողը կա ամուր։ Ի դեպ ասեմ, որ սա չի նշանակում, թե ինչ-որ միակողմանի ուղղությամբ պիտի տարվեն աշխատանքը, ոչ, մենք մեծ սիրով կարող ենք համագործակցել մեր եվրոպացի գործընկերների հետ, թող նրանք էլ գան Արցախ, ինչ էլ տեսնեն, բայց մեր հիմնական դաշնակիցը աշխարհին է հայտնի, ու մեզ եւս դա Ռուսաստանի դաշնությունն է, որը միշտ եղել է մեր կողքին, որը միշտ կլինի մեր կողքին, եւ արցախցիները իրենք էին ասում, որ շատ բարեհաճ ու լավ վերաբերվում են տեսնում հենց Աղավնոյի կողքը տեղադրված է ռուսական զորամաս։ Եվ քանի որ մենք ճանապարհ առաջին անգամ ենք գնում Աղավնոյ, մեքենան սխալ ճանապարհով տարանք, մտանք ուղիղ զորամաս կողքտեն։ Մի ճանապարհը տանում է զորամաս, բնականաբար շատ ջերմությամբ մեզ դիմավորեցին, մյուս ճանապարհը տանում է Աղավնոյ։ Այնպես որ մշակութային կապերի ուղղությամբ տարվող աշխատանքը ես համարում եմ Արցախի համար առաջնահերթ խնդիր, դա դիվանագիտական աշխատանք է, եւ դիվանագիտական մեր ձեռնարկները հաջողություն չեն ունենալու, քանի դեռ չի ստեղծված մշակութային հենք այդ ամենի համար։ Դուք եւս մեկ գաղափար ունեք Արցախի հետ կապված, որից ես տեղյակ եմ, մտադիր եք նաեւ դասավանդում այնտեղ կանացնել։ Ինչպես եք այն հնարավոր համարում, եւ Ապարապինյանը պատրաստ է նաեւ գնալ գալ այնտեղ դասավանդելու համար։ Ինչ ճանաչողները գիտեն, որ էներգիայի պակաս ունեմ։ Ես ուրիշ արժեքներով ապրող մարդ եմ, ինձ կյանքի նեղությունները, դժվարությունները ինձ չեն խանգարի երբեք։ Բացառիկ բան տեղի ունեցավ ամիսներ առաջ Երևանի պետական համալսարանում, ես նոր դասընթաց սկսեցի հայ-գրականության ավանդույթները եւ միջազգային գրական կապերը, եւ դասընթացի ընթացքում ինքս էլ շատ խորացա, ինքս էլ շատ բան բարձեցի, եւ ինձ հետ միասին ուսանողները, դուք տեսնեք ինչ ոգևորություններ այդ դասընթացի ընթացքում, պատկերացրեք, չտեսնված բան, դասընթացին մասնակցում են առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ կուրսի ուսանող, մի բան որ չի եղել, ոչ մի տեղ չկա, մագիստրատուրայում սովորող ուսանողներ, եւ այնքան առաջադիմեցին իրենք, որ դասընթացի մասնակիցները ստացան հավաստադիր այդ առարկան դասավանդելու, այսինքն վաղը մյուս օրը, երբ որ երեխաները կամարտի, հիմա դեռ ասենք առաջին կուրսից չեն, բայց տաղանդավոր երեխաներ, ոչ մի
հարկադիր էլեմենտ չի եղել, այլ եղել է սեր գրականության հանդեպ։ Եվ այդ սերն էր, որ բացեց մեր հոգիները մենք, ես շատ սիրեցի իմ ուսանողներին և իրենք արդեն կարող են այդ առարկան դասավանդել համալսարանը ավարտելուց հետո, զեկուցումներ կարդացին, որոնք հրապարակվեցին YouTube-յան մեր ալիքում։ Նույն բանը ես ուզում եմ Արցախում, եթե Երևանի պետական համալսարանում կամ առհասարակ մեր հանրապետության տարածքում ցանկալի է նման դասընթացի առկայությունը, Ղարաբաղում դա պարտադիր եմ համարում, որովհետև առարկայի հիմնական բաղկացուցիչ տարրը միջազգային գրական կապերն են։ Այս ուղղությամբ մենք պիտի աշխատենք, որովհետև եթե որևէ մեկին դուք հարցնեք ինչ է միջազգային գրական կապ կամ միջազգային մշակութային կապ, հաստատ սպառիչ պատասխան չեք ստանա, որովհետև եթե դուք այստեղ հոդված եք գրում, ասենք Սենկևիչի մասին, դա չեղավ միջազգային գրական կապ։ Միջազգային գրական կապը արկա էր, երբ որ Սերգեյ Գարադեցկին և Հովհաննես Թումանյան եղբայրություն էին անում, երբ որ Սերգեյ Գարադեցկին գրում էր Հայաստանի հրեշտակը շարքը բանաստեղծությունների, երբ որ Վալերի Բրյուսովը գալիս էր Թումանյանի տուն, և Հովհաննես Թումանյանը, տեսնելով որ գիտեք, որ Թումանյանը 4-րդ հարկում էր Վերնատունը բարձր դիրք ուներ, և այդ ձայնը, ոտնաձայնը չի լսել, որ Բրյուսովը իջնում է, զարմացած մի քանի օրը հետո դուռը բացել է, ուտես Բրյուսովը նստած իր տան շեմքին, ինչ-որ բան է գրում, նոթատետրում, այնքան տպավորված է եղել Թումանյանի հետ զրույցից, հոգևոր եղբայրություն, այո, և այդ է պատճառը, նույն Բրյուսովը ամեն ինչ արել է Հայաստանի համար, այս դա է մշակութային միջազգային կապը, թե չէ Հայաստան հրավիրել մի կինոռեժիսոր, որը կգա, ֆիլմերը ցույց տա, կգնա, չսիրելով Հայաստանը կամ չկապվելով, ոչինչպես, դա միջազգային կապ չի, մշակութային կապ չի, կապը մասնագիտական առումով ենթադրում է հոգևոր առնչակցում երկու ժողովուրդների, այսօր Հայաստանը պիտի դաշնակիցներ ձեռք բերի, մի դաշնակից գլխավոր մենք ունենք Ռուսաստանը, և պետք է այլ դաշնակիցներ ձեռք բերենք, ամրացնենք այդ կապը, իշա մեր Հայաստանի, մեր Արցախի։ Պարոն Ափինյան, փաստորեն ստացվում է, որ Արցախը հստակ պատկերացնում է իրավիճակը և կողմնորոշվել է, հա, նույն Ռուսաստանի հարցում, նույն կիսելով նաև ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համնորմության շարժման գաղափարները, չեք կարծում, որ ժամանակն է, որպեսզի Հայաստանից նաև նման ազդակներ լինեն և մենք էլ հստակեցնենք, հա, թե մեր արտաքին վեկտորները, թե ի վերջո ինչ ենք անելու, ինչպես ենք դուրս գալու ստեղծված իրավիճակից։ Ես մի կարևոր տարբերություն եմ ուզում նշել Արցախի և Հայաստանի, հիմա այս դեպքում տարբեր ենք, շատերը ասում են, դե ինչ տարբերություն Արցախը Հայաստանը, համաձայն են, բայց տարբեր են, տարբեր են, արցախցիները չեն վիճում, Հայաստանում ինչ խոսում ես, վիճում են, Հայաստանում խոսում ես այն մասին, որ պետք է ասենք զարգացնել հայ-ռուսական մշակութային հարցակում են, ինձ վրա այդպիսի հարցակում եղավ, ես ընդ որում ճանապարհին էի, ու քանի որ արդեն լրատվություն եղավ, որ Հմայկական գրողների միությունը և ուժեղ Հայաստան-Ռուսաստանի շարժումը գնում է դեպի Արցախ, արդեն հենց ճանապարհին հարցակվեցին մեզ վրա, թե ինչու Ռուսաստան մեր թշնամին է, սիրելի բարեկամներ, եկեք այլ կերպ նայեք կյանքին, մենք ապրենք այնպես, որ թշնամի չունենանք, այլ բարեկամներ շատ ունենանք, և այս միակողմանի նենք, նեղմիտ այս բանավեճերը, որ Հայաստանյան միջավայրում նորմա են, սա աններելի, Արցախում մենք չենք վիճում, ասենք, երբ ես խոսեցի այդ խնդրի մասին, ինձ մոտեցավ գեներալ Արմեն Հարությունյանը, որը ղեկավարում է հայ-ռուսական կազակական միավորումը, ողջունեց և ասաց, որ եկեք միացնենք մեր ջանքեր և հաջորդ միջոցառում միացնենք անելու։ Արցախում գործում է կազակական միավորում, հայ-ռուսական, որի ղեկավարը գեներալ Արմեն Հարությունյանը, գեներալ մայոր Արմեն Հարությունյանը, ես շատ ուրախ եմ, որ մեր գաղափարները այդպեսի արձագանք կտան։ Մենք որևէ քաղաքական ուժի չենք ծառայում, որևէ ժողովրդից գաղտնի նպատակ մենք չունենք, մենք ուզում ենք Հայաստանը շրջապատել բարեկամներով, իսկ մեր առջև է մեր դարավոր դաշտակիցը Ռուսաստանը, ինչու Ռուսաստանի հետ սերտ հարաբերություններ հաստատված չեն, ինչու, այս սա է խնդիրը, և այդ պատճառով էլ ես ուզում եմ ասել հետևյալը, Արցախի մասին մտորելիս, սիրելի բարեկամներ, միշտ հիշեք Արցախի խոսքը, Արցախի խոսքը դա Արցախի պոեզիան է, և իմ ու ձեր վարպետը, 95-ամյա Գուրգեն Գաբրելյանը, որը
Ղարաբաղի հորովելի հեղինակն է։ Արցախի մասին խոսելիս սա հիշեք։ Իրիկնյակը դյուս է եկյալ, տանս երալ, լյուս է եկյալ, սորմին կորևեր վարանին գիտասրտես հույս է եկյալ, հորահո ապան մատա։ Ես քո ցավը տանեմ, Ուրգեն Գաբրելյան, մեծ դասական, ում խոսքերով սկսվեց արցախյան շարժումը։ Արցախը նաև Բազգենովյանն է, էլի դասականը արցախի գրականության։ Ես այս ոչեկան մոտեցումով եմ հարցին մոտենում, ես քաղաքական մարդ եմ, ես մշակույթի մարդ եմ, բայց պատճառով էլ ամեն ջուղ մտնելիս, ամեն մեկին հանդիպելիս, գրկելով իմ արցախցի բարեկամներին, հիշում էի Բազգենովյանին, այս Ղարաբաղն է, այս լեռները լեգենդներ են պատմում ինձ, Ղարաբաղցու կյանքի մասին աննկուն, հին լեգենդներ, որ եկել են դարերից, հասել են մեզ ու երկ դարել մեր հոգում, այս լեռները եղել են վեմ ու ամրոց, ամեն մի ժայռ թշնամի դեմ մի բանակ, ծարս են եղել նժույգները սանձակոց, հառաչել է հողը նրանց ոտքի տակ։ Ղարաբաղը միասնականություն է կամքի, այստեղ վեճեր չկան, այստեղ կարծիքներ չկան, կամ մեկ գաղափար ու կամ մեկ նվիրում պահում ենք հողը հայոց, սա ամբողջ Արցախի գաղափարախոսությունն է, մնում է միայն մի լավ ղեկավարություն, որ այդ կուր բանակին տեր կանգնի, ինքը կասկած չունենա, երբ պետք չեմ սիրել բանավիճողներին, սիրում եմ համաձայնողներին, թող մեր ժուրթը իմանա, որ վիճելու համար խելք պետք չի առհասարակ, խելքը պետք է համաձայնության համար, ահա է Ղարաբաղի նշանաբանը։ Պարոն Ափինյան, դուք խոսեցիք բանակի մասին, ասում են, որ սեպտեմբերից այլևս Հայաստանից զինվոր չի լինելու, հա, ըստ էության, բանակը այս ուղղությամբ կազմալուծվում է, մենք կարողանալու ենք մշակութային բանակով, այսպես ասած, պահել Արցախը։ Արցախի բանակը չի կազմալուծվելու, Հայաստանից այլևս չեն գնալու ծառայության, անշուշտ դա սխալ որոշում էր, սխալ է կատարվել, բայց անգամ այս վիճակում Արցախի բանակը մնում է, մնալու է, հենց Աղավնոյում մենք խմեցինք կենացը մի երիտասարդ, որ հենց այդ պահին մեկնում է Արցախում ծառայության, այնպես որ կյանքը շարունակում է, թող մեր ժողովուրդը սորություն դարձնի, պոզիտիվին ուշադրություն դարձնել, անընդհատ բամբասանքներ, անընդհատ չարախոսություն, դա մեզ լավ տեղ չի տանի։ Ուրեմն Արցախի բանակը կա, Արցախի պաշտպանությունը ունի անպայման, բայց եթե չլինի մշակութային բանակ, կրվող բանակն էլ չի հզորանա, ահա թե ինչու ես կարծում եմ, որ մեր մշակույթի գործիչները պիտի միասնական կարողանան կերտել նաև մշակութային բանակ։ Ես միշտ երազում էի, որ ազգ բանակ կոնցեպտը իրականություն դառնա, ուշ չէ։ Ուշ չէ, հենց այսօր եկեք կերտենք այդ բանը, ես ինքս զինվորն եմ այդ գաղափարի, 1996 թվականին նոր է ընտրվել Հայաստանի գրողներության ղեկավար, առաջին զանգը Բազգեն Սարգսյանից էր, ինձ հանձնարարեց, իբրև հրամանատար, սպարապետ, ասաց մշակութային բանակ են կերտում, մշակութային դեսանտ զորամաս է, 96 թվականից Աբգար Ափինյանը ճամփեգիր է, դեպի Հորադիզ, դեպի Արցախ և այլն, ես սիրեցի այդ էներգիան, որ ես ստանում եմ իմ ժողովրդին, ես կաբինետային մարդ չեմ և անկեղծորեն ասեմ, իմ աշխին թող չերևան կաբինետային գրողներ, մեկ այս իրեն չեմ տեսնելու, չեմ գնահատելու, ես սիրում եմ այն գրողներին, ովքեր քայլում են գյուղից գյուղ, ես սիրում եմ այն բանաստեղծներին, ովքեր հայ գյուղացու սրտից են քաղում իրենց տողերը, ովքեր Աղավնոյի ջուրը վերցնում ու դարձնում են պոեզիա, ովքեր մռավին նայում են ու երգում են մեր սարերի վեհությունը, ասա է այն նոր գրականությունը, որը Հայաստանում պիտի կերտվի ու ստեղծվի, սա մեր ապագայի համար ամենից կարևոր առարկն է, որ մենք անելու ենք։ Պարոն Ափինյան, իսկ նոր ստեղծագործություններ, գործեր ծնվում են հենց Արցախում, ինչ իրավիճակ է այնտեղ հա ստեղծագործական առումով, թե մարդկանց համար հիմա հերթը դրանը չէ։ Շատ շնորհակալություն հարցի համար, մենք այդ ուղղությամբ ենք աշխատում, մեկ ամիս առաջ երբ Արցախում ենք, մեզ հետ էր համահայկական գրողներության խորհրդի անդամ կանադահայ Վահե Թղլյանը, և ինքը իր նախաձեռնությամբ, ոչ մեր առաջարկով, իր նախաձեռնությամբ Արցախում սկսեց դեպի երկիր ծրագիրը, երիտասարդ ստեղծագործողներին մրցանակներ, պարգևներ են հանձնվում, այս այցելության ժամանակ Ստեփանակերտում դեպի երկիր ծրագրի առաջին մրցանակները տվեցինք 4
երիտասարդ գրականագետների, դեպի երկրագիտի շարունակվի, կանդրադառնանք բանաստեղծներին, կանդրադառնանք արձակագիրներին, գրական կյանքը, սիրելի բարեկամ, պիտի կազմակերպվի բարձի թողի վիճակից, ոչինչ չի ծնվում։ Եթե դու թողնես մի բան հենց այնպես մնա, հենց այդպես էլ կմնա։ Գրական կյանքը պետք է կազմակերպեն։ Այդպես էր վարվում, օրինակ, Հովհաննես Թումանյան և գրողների այդ միությունը, որ Թումանյանը հիմնեց, հենց այդ նպատակ ունի, կազմակերպել գրական կյանքը։ Ինքն էր, որ Սայատնովային նվիրած միջոցառումներ էր կազմակերպում, Թումանյանի հրավերով էր Բրյուսովը գալիս Տիֆլիս, և այլն, և այլն, և ինքը անձնամ նաև Թումանյանի հյուրը եղավ։ Այսինքն, եթե ուզում եք ունենալ լավ մշակույթ, պետք է կազմակերպել։ Այսօր Հայաստանում բարձի թողի վիճակ է, ուղղակի բրախել են, ինչ կլինի, կլինի, արդյունքը դուք տեսնում եք, աղետ է իսկական, Հայաստանում չկան չափանիշներ։ Մենք այլ կերպ ենք մտածում, կարծում ենք, որ պետք է կազմակերպել, արդեն մի հաջողություն ունենք, 4 տաղանդավոր երիտասարդներ հենց այս այցելությանը, Ստեփան Ռեգետում մրցանակներ ստացան, նրանց ելույթները տեսագրվեցին, նրանք արդեն ճանաչելի են լինելու, հետագայում մյուս մեր երիտասարդներին ասպարես կբերեն, և գլխավորը որն է, ոչ թե ասում ենք ուղղակի ստեղծագործեք, մենք կարծում ենք, որ ժամանակակից աշխարհում, լարված, քաղաքական, անհաշտ այս աշխարհում մեր փրկությունը ազգային մտածողությունն է։ Դեպի երկիր մրցանակաբաշխությունը ոգևորում է ազգային ավանդույթներին հավատարիմ մնալը։ Սա ենք մենք քարոզում, ուղղակի քարոզ է սա, թող ոչ ոք չվախենա դրանից, մենք քարոզիչներ ենք։ Եվ մտել ենք, մեզ անվանեք կրոնական քարոզիչներ, մեզ անվանեք մշակութային կապ չունի։ Մենք մտել ենք ու մեր դրոշի վրա գրված է Գարեգին Նժդե, մենք մտնում ենք ու մեր դրոշի վրա գրված է Հովհաննես Թումանյան, մենք գնում ենք գյուղեր ու մեր դրոշին գրված է Սիամանթո, սա է մեր քարոզը, որը մենք անում ենք։ Եվ մենք ասում ենք, այո, եվրոպական գրականություն կարելի է մանալ, բայց հայ գրողը պետք է կանգնած լինի հայոց հայրենական հողի վրա, առաջին հերթին պետք է ուսումնասիրել հայ գրականության ավանդույթները։ Ես ասում եմ իբրև մի մարդ, որը շատ երկար տարիներ աշխատել ու աշխատում է երիտասարդ գրողների հետ և հաջողություններ ունեմ այդ ասպարեզում։ Մեր սաները այսօր արդի գրականության առաջին դեմքերն են։ Բավական է ասել միայն, որ վերջին 4 տարում մեր հեղինակներն են ճանաչվել տարվա լավագույն գրող։ Խոսքը Արշակ Քոչինյանի մասին է, խոսքը Ղևոնդի մասին է, խոսքը Սուսան Նաղազարի, Տարոն Գլաճի մասին է, իրենց գրքերը, որ մենք տպագրել, ճանաչվել է տարվա լավագույն գիրք, սա արդեն ինչ-որ բանի մասին խոսում է։ Այս հեղինակները, սիրելի բարեկամներ, մշակույթի ու գրականության ոլորտում մեր լավագույններն են, և հիմքը, թե ինչու են նրանք լավագույնները, փնտրեք ազգային գրականության ավանդույթներին հավատարմության մեջ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար և այս պոզիտիվ տրամադրության համար, պարոն Ափինյան։ Ես եմ շնորհակալ։